Բարի երեկո։ AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. Չահե չես մնա, ծերություն դրա, աշխարը կուչ է, կեզ է չմա։ If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ ճիշտ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես, նա մի մասնագետ է, որի ստեղծագործությունները առավել հիշարժան եւ գեղեցիկ են դարձնում համաշխարային բռնցքամարտի ֆեդերացիայի հաղթանակները։ Եվ այսպես դիմավոր եք խնդրեմ։ Համաշխարային բռնցքամարտի ֆեդերացիայի գոտիների դիզայներ եւ պատրաստող Արմեն Հակոբյան։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան հրավերն ընդունելու համար։ Մեր հեռուստադիտողին իսկապես հետաքրքիր է եւ ծանոթանալ եւ համոզվել եւս մեկ անգամ, որ այս հրաշք ստեղծագործությունների հեղինակը իսկապես դուք եք։ Ես նախ ուզում եմ իմ շնորհքորին շնորհակալություն հայտնել հրավերքի համար, ձեզ ներկայացնելու համար եւ ուզում եմ ասել, որ ես գոտիները նոր գոտիներ են, դեռ հերոստատեսությամբ ցույց չի տվել վերսա, որտեղ ին վերջի գործեն են գոտիների։ Սա առաջի անգամ է ձեր ծրագրով։ Շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ասել, որ այս գոտիները պատրաստվում է ABA բռնցքամարտի ունեն ֆեդերացիայի համար։ Դե գոտիկա, որը երևում է վերևի մասում, դա Նիկոլ Փաշինյանի եւ նրա հետ քայլող եւ մասնակցող եւ պայքարող ժողովրդի համար պատրաստվելա 12 հատ գոտի եւ մեկ հատ Նիկոլ Փաշինյանի, որը եւ արդեն փոխանցվել է։ Արդեն փոխանցվելա։ Ուզում եմ նախ հարցնել, թե ընդհանրապես իդեան երբ առաջացավ։ Ուրեմն Միացյալ Նահանգներում ապրում եմ արդեն մոտավորապես 30 տարվա չափ։ Իսկ Հայաստանում սրանով չեք զբաղվում։ Հայաստանում չեմ զբաղվում, չէ, դրանով Հայաստան եղել է ոսկերչությունը, արծաթագործությունը իմ հոբին է եղել, զբաղվել եմ մոդելներ սարքելով եւ այլն, բայց իմ հոբին է եղել դա։ Այստեղ արդեն Միացյալ Նահանգներ մեկ գալուց աշխատել եմ ամերիկացու մոտ որպես ոսկերիչ, հետո դիզայներ, հետո արդեն ունեցել եմ իմ անձնական աշխատանքը եւ շատ դժվար պայքարի միջոցով կարողացել եմ շահել բռնցքամարտի առաջի 7 տարվա տենդերը։ Ես եմ պատրաստվել դա, աշխատել եմ մոտավորապես 5 ֆեդերացիաների հետ, ամեն մեկի համար ամիսը մոտավորապես 5-ից 7 գոտի, այսինքն ամիսը մոտ 35 գոտի ենք պատրաստել, որը որ ձերքի աշխատանքը ամբողջ է, ինքը դժվար դուս եկող
գործա, որտեղ գոտու վրա որ նայում եք, տեսնում եք այստեղ արծիվը, ձեռնոցները, մեջտեղի կտորը, ներքևը դրոշները, աստղերը, սա ամբողջը առանձին կտորներ է, առանձին կտորներով արվում է, հետո նոր հավաքում, այսինքն սա ամբողջը արվեստի աշխատանք է համարվում, ներկվում է ինքը առանձին էմալով, մի խոսքով ես համարում եմ արվեստի աշխատանք, որովհետև ինքը եւ դժվար դուս եկող աշխատանք եւ ամբողջը ձեր աշխատանք է, չես կարող սա այս մեկից սարկես ամիսը 100-ը, չես կարող դա անանարա ուղակի ժամանակի մեջ չես տեղավորվի։ Էսպիսի հարց, քանի հատ է սարկվում մեկ ամսվա մեջ մոտավորապես։ Դե երբ որ աշխատում էի 7 ֆեդերացիայի համար, ամեն մեկի համար պատրաստում էի մոտ 5-ից 7 հատ, 35-ից 40 հատ գոտի ամիսը։ Շատ լավ։ Էքսկլյուզիվ, բոլորը որևէ մեկը չի կրկնվում, հա։ Չէ, կրկնվում են։ Ուղղակի ի՞նչն է այստեղ նրբությունը, որ տեղի ունենում Նորդ Ամերիկայի չեմպիոնատ, տեղի ունենում ինտերկոնտինենտալ, տարբեր կոնտինենտալներից, տեղի ունենում աշխարհի չեմպիոնատ, տեղի ունենում լատինո չեմպիոնատ։ Այս ամեն չեմպիոնատը իր անվանական գոտին ունի։ Շատ լավ։ Աշխարհի չեմպիոնատը դիզայնը ուրիշ է, լատինոն դիզայնը ուրիշ է, եւ իհարկե տարբերվում է եւ գույներով, եւ իր վրայի կտորներով։ Դե աշխարհը արդեն շատ ճոխ է ինքը սարքվում, մնացածը արդեն մի քիչ ավելի ներքևներում է։ Նաև ավելանում են թանկարժեք քարեր աշխարհի դեպքում, հա, ինչեւ ռուբին, ադամանտ եւ այլն։ Ռուբի, ադամանտ, այդ հատուկ մրցաշարի դեպքում հատուկ գոտիներ է սարքում, իհարկե դա լինում է տարին մի անգամ, կամ երկու տարին մի անգամ, բայց դա արվում է։ Այս վերջերս ես երբ որ բեյսբոլի թիմը չեմպիոն դարավ, նրանց համար է սարքեցի։ Ահա։ Գոտի, իհարկե իրանց լոգոներով, դա էլ կարող ենք ցույց տալ, թող ժողովրդի իմանան, որ գոտին միայն բռսկամարտին չի գնում։ Գոտին ինքը ի՞նչ է նշանակում։ Գոտին ինքը հաղթանակ է։ Դու կարող ես գոտին նվիրել և բեյսբոլ, և ամեն տեսակի սպորտին որպես հաղթող։ Ես գոտի եմ պատրաստում պոկերի մրցաշարի համար աշխարհի։ Շատ լավ։ Դա էլ նույնպես հաղթողի համար է։ Տեսեք, հաղթող մեր Նիկոլ Փաշինյանը, հաղթող, հաղթանակի գոտի երագույն դրոշի վրա։ Շատ։ Մի խոսքով գոտին նշանակում է հաղթանակ, նշանակում է հաղթել, ուժ եւ այլն։ Շատ լավ, շատ լավ։ Ես բնականաբար չեմ կարող այսպեսի հարց չտալ այն հայ բրոնզկամարտիկները, ովքեր ստացել են ձեր պատրաստած գոտիներից։ Իմ պատրաստած գոտիներից ստացել է Վիկ Դարչինյանը, մոտավորապես 4 տեսակ IBF, WBA, 4 տեսակ ստացել է Վիկ Դարչինյանը, Արտուր Աբրամա ունի WBA, OWBA, ուրեմն ինչ հետաքրքիր բան եմ ասում, Արտուր Աբրամա երբ որ եկա Միացյալ Նահանգներ, դեռ WBO գոտի չուներ ինքը, խնջուկի ժամանակ WBO գոտի ունեի աշխարհի չեմպիոնատի, որ պիտի ուղարկի, ասացի Արտուր ջան, չեմ ուղարկելու, ես պիտի բերեմ դա։ Խնջուկի ժամանակ բերեցի, ուրեմն ինքը քսեց իր ուսեն, ասի Արտուր ջան, դու ես գոտուց ունենալու ես։ Երկու տարի առաջ ինքը դարավ WBO-ի աշխարհի չեմպիոն։ Բրավո։ Ու ինձ ասեց, որ տեսալ, էդի հենց այդ գոտուն քցելու պահն էր, որ ես ստացա այդ գոտին, իհարկե ինքն էլ արժաներ ինքն էլ լաբրոսկամատիկ, Արտուր Աբրահամը, Կարո Մուրադը։ Շատ լավ։ Օտանից բոլորը, Մայ Թայսոն, Օսկար Դե Լա Հոյա, Լենիքս Լուիս, Կլիչկո երկու եղբայրներն էլ ունեն, եւ համարյա ով աշխարհի չեմպիոնա եղել ունի իմ պատրաստած գոտիները, եւ գոտիների հետեւում ճիշտ ասած մի քիչ շատ դժվարությամբ մի քանի տարի անցնելուց հետո նորից թույլատրեցի, որ դնեմ իմ լոգոն, իմ լեյբլը, որի վրա գրվում է Championship Belt Company, Founder and Owner Armen G. Hakobyan. Երազանց։ Չեն ուզում, չեն համաձայնվում, որ ազգանունս դրվեր, ուզում էին դնային Armen Hakob, ես չհամաձայնվեցի։ Եվ դրա երկու տարի տևեց, որ համոզվեցին, որ ես չեմ դնելու Armen Hakob, ես դնելու եմ Armen Hakobyan։ Իսկ դա, ես երբ որ մեկ-մեկ հարց են տալի, ասում են, դե դու սենց հատուկ աշխատանք ես սա, էլի, ոչ թե բազմահազարանոց բիզնեսը չկան։ Ես հարց էին տալիս, ասում էին, դու ո՞նց ես քեզ զգում, էլի, դու սենց աշխատանք ես անում ու աշխարհով ա գնում քո գոտիները, այսինքն անմահանում ա ես աշխատանքը։ Ես միայն մի բան եի ասում, առաջի երբ որ երիտասարդի առաջ այդ մի քանի տարի լավ էի զգում ինձ համար, բայց հետո արդեն դառնում ա ինձ համար սովորական, դա մեր ժողովրդի համար, մեր հայ ազգի համար ա լավ, արդեն իմ համար, ցա իմ մնա
Քոնա Հովհանես ջան, էդիկին դա մեր, բոլորին դա, բոլորին դա։ Այսինքն ինչ է սա նշանակում, երբ որ գոտու հետևը 50 տարի հետո կարդան Արմեն Ջիհակոբյան, մարդիկ չգիտեն ով է դա, ուղղակի գիտեն, որ հայ է դա։ Դա արդեն մեր ազգի, ազգինն է մեր, իմը չի, սա մեր ազգինն է, մեր հայերինն է։ Շատ լավ, այսինքն յուրաքանչյուր հայի հաղթանակ միայն իրենը չէ, այլ ընդհանրապես ազգինն է, ժողովրդին է, բոլոր հայերին է։ Շատ լավ։ Ես ուզում եմ ներողություն խնդրել, մենք ընդհատվենք գովազդային կարճ դադարով և ապա կվերադառնանք ստուդիա ու կշարունակենք անչափ հետաքրքիր զրույցը։ Մնացեք մեզ հետ։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշվատ ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors I am a disco dancer. Hey! I am a disco dancer. Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing Մենք վերադարձանք ստուդիա և ես հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք անչափ հետաքրքիր մի անձնավորության հետ, որը պատրաստում է այս հրաշք գոտիները համաշխարհային բռնցքամարտի ֆեդերացիայի հաղթողների համար։ Ես ուզում եմ այսպիսի հարց տալ։ Ես հանկարծ սենտիմենտալ չհնչի ասածս, ես լսել եմ ձեր աշխատողներից, որ նրանց ասում եք, հայերի դեպքում անպայման աղոթեք գոտին գոտին պատրաստելիս։ Գիտեք, սրա մեջ շատ գեղեցիկ բան կա, հայի, հայ քրիստոնյայի, ընդհանրապես հոգևոր մարդու, ստեղծագործող մարդու նաև, ինչու՞ չէ, ու իսկապես այդ աղոթքները կարծես երկինք են հասնում։ Քիչ առաջ դուք ասացիք, որ Արթուր Աբրահամին ասացիք, հետո ստացավ, չէ՞։ Ընդհանրապես ես ինքս էլ հավատում եմ, որ բարությունը ընդհանրապես բարին չի կորում, այն պատտվում է և վերադառնում։ Համաձայն եմ։ Հուզիչ է երևույթը, որ հայը հաղթում է, հետո էլ հայը արժանանում է այն գոտուն, որը էլի հայ է պատրաստել, և մենք բոլորս մեզ կրկնակի, երրակի, քառակի հպարտ ենք զգում։ Այո։ Որքանով է շարունակելի այս աշխատանքը, ինչ եք կարծում։ Հիմա ասեմ, արդեն մոտավորապես 21 տարի ես անում եմ գոտիները։ Բրավո։ Շարունակելի այնքան հիմա, ինչքան ես կկարողանամ, որովհետև արդեն ֆեդերացիաները ես չեմ ներկայացնում այլևս տենդեր շահելու համար։ Գիտեք ինչ կատարվեց, ես արդեն երրորդ անգամ, երբ որ շահեցի, ճիշտ ասած ուզում էի, որ արդեն բաց թողնեի, չանեի գոտիները, որովհետև կար
Problemler çıkar. Բայց ուղղակի ես արդեն ես չէի ցանկանում, որովհետև ուրիշ խնդիրներ կար այդտեղ. Բայց եղավ այնպես, որ ֆեդերացիան չուզեցան ինձ բաց թողան. Երկու ֆեդերացիան գնացին, երեք ֆեդերացիան մնաց. Երեք ֆեդերացիան որ մնաց, ստիպված էին շարունակելու. Արդեն ես նորից սկսեցի շարունակելը ու ոնց որ տենդերը բացվեց արդեն, արդեն երկու կամպանիա սարկում, երեք կամպանիա սարկում գոտիները. Բայց նորից պահպանվում է այս լոգոն։ Ես պետք է ձեր թույլտվությամբ անպայման բացեմ որ գոտին, որ ես եմ սարկում, դրա վրա անպայման կփորձեմ ցուցադրել լոգոն, որի վրա, այո, հենց այսպես գրված է. Armen G. Hakobyan. Խնդրեմ, այստեղ ներկայացվում է մեր հայրենակցի անունը եւ ճիշտ ասած ունեմ մի նպատակել, որ հիմա ունեի, ես տղաթոր ունեի, բայց իմ տղան երեխա ունեցավ տղա, անունը դրեց Armen եւ ազգանունը Հակոբյան եւ մեջտեղի անունը G. Եղամ նույն Armen G. Hakobyan. Այսքան ցերնդափոխությունը ապահովված է։ 17-18 տարի շարունակ եմ, որ իմ թորնիկը գա, էլ չփոխվի ոչ մի բան լեյբլի վրա։ Նորից շարունակինք է լինի Armen G. Hakobyan։ Անպայման, իսկ մինչև թորնիկը տղանք շարունակի, կարծում եք ձեր գործը։ Տղան օգնում է, գալիս է ինձ օգնում, իհարկե։ Տղան ինձ շատ է օգնում, իմ տղան իհարկե ճիշտ է, ուրիշ աշխատանքի է ինքը, բայց ինձ շատ գալիս է օգնում է տղաս։ Հա, չէ, այստեղ աշխատելու շատ բան կա, այնպես որ օգնականները երբեք չեն մանալ։ Եվ աշխատողը եւ օգնում է տղաս ինձ։ Գերազանց։ Իսկ կանանց բրոնզկամարտի դեպքում ինչ է փոխվում։ Ուրեմն ես կանանց համար կա հատուկ ֆեդերացիա, Female Association-ն, Boxing Female Association. Ես նկատի ունեմ դիզայնի մեջ ինչ-որ բան փոխվում է։ Չկա նմանակ դիզայներ, ֆեդերացիաների մեջ որևէ նմանակ դիզայներ չկա։ Ես երկուսը նմանակ է, որովհետև նույն ֆեդերացիային։ Այո։ Սա գնում է 7-ը, 7-ը մենամարտի, սա 7-ը մենամարտից ով դառնում է չեմպիոն, նա հաղթում է, սա շատ բարդ գոտի է։ Դա գնում է գրում աստեղ, տեսեք, American Champion։ Ամերիկայի չեմպիոնի համար է սա։ Այո, այո։ Իսկ աղջիկների իննա դա հատուկ ֆեդերացիա, Female Boxing Female։ Մեր հայուհին էլ արժանացել է, չէ՞ այս գործը։ Այո, այո, Կենտիկյանը։ Կենտիկյանը։ Սյուզի Կենտիկյանը ունի իմ պատրաստված աղջիկների գոտի եւ շատ ուրախ եմ դրա համար։ Ինչքան շատ հայ ունենա աշխարհի գոտի, այնքան ես ուրախ եմ դրա համար։ Այսինքն բոլորս պիտի ուրախ լինենք, որովհետեւ եւ հայկական դրոշը բարձանում եւ հայի ազգանունը հնչում։ Եվալ, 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 այսինքն բոլոր դրական հարցերը լինում է համաշխարային հեռուստացույցով։ Պարոն Հակոբյան, ես էսպիսի հարց ունեմ, մի քիչ կարող է տեխնիկական հնչել, ես կփորձեմ պահպանել տակտի սահմանները, բայց ես վստահ եմ, որ տեսքը այնքան ճոխ է, որ ով որ նայում է, անպայման հետաքրքրում է, ասում է, տեսնես, որքան ոսկի է ծախսվել ոսկե ջրելու համար, կամ այդ ոսկե զոծելու ընթացքում միջին հաշվով որքան ոսկի է ծախսվել։ Ուրեմն սա կոչվում է ամերիկացիներն ասում են heavy duty gold plating։ Ծանր մեծ քանակով նստած ոսկե։ Հայերը ասում են նստածած ոսկե ջուր։ Բայց շատ մեծ հասկանակով է նստածած սա, որ որտեղ ես գոտիներ ունեմ, որ 30 տարի առաջ եմ սարքել։ Ու այդ գոտին գույնը չի փոխել։ Դա կապ ունի ոսկու հաստությունից։ Անքան հաստ ոսկի անստում իր վրա, որ ինքը գույնը չի փոխում։ Եվ որակը նման նույնն է։ Ես միշտ աշխատում եմ, չեմ նայեմ ծասի, մի քիչ շատ նայեմ որակին։ Որակն եմ սիրում, արդեն որ նայեմ գոտուն նայեմ, եկ արդեն դուք եք զգում, որ այս գոտու վրա ոչ մի թերություն չի կարա գտնեք։ Առաջի թերություն գտնողը ես եմ։ Ախոս։ Անմիջապես նայեմ, եթե թերություն ունեցավ, ես չեմ ուղարկում, միջով չէ։ Եթե ես շահավանեցի, ես չեմ ուղարկում։ Իսկ եթե համաշխարհային չեմպիոնատի համար է պատրաստվում, բնականաբար ավելի արժեքը բարձրանում է։ Արժեքը բարձրանում է։ Ավելանում են թանկարժեք քարերը եւ այլն, եւ այլն։ Քարերը թանկարժեքա լինում, ներքևինային լինում է հասարակ կրիստալներ, հետո միջինի լինում է Սվարոսկի քարերը, հետո երբ որ արդեն մեծ պատվերա լինում, մեծ խաղի համար արդեն բրան դայմոնդ կարա գնա, ռուբի կարա գնա, ալբե տեսակ։ Լավ, եկեք գնանք մի քիչ հետ, հիշենք առաջին գոտին, որ դուք պատրաստեցիք ու հանձնեցիք։ Առաջին գոտին, ուրեմն ես պատրաստել եմ քիքբոքսինգի համար, կոչվում էր Դրակա Ֆայթ։ Սրա ֆեդերացիայի նախագահ ռուս էր, Ռուսաստանից էր եկել։ Քանի տարի առաջ։ Ասում եմ, որ մոտավորապես
երեմի 22-23 տարի առաջ։ Այսինքն նոր եք եկել Միացյալ Նահանգներ։ Ահա, չէ, ես 90 թվականից եմ Միացյալ Նահանգներում, 29 տարի ալինա։ Հա, դե էլի 29 տարի, հա։ Ես պատրաստեցի այդ գոտին իրանց ֆեդերացիա համար, 6-ատ գոտի պատրաստեցի եւ գոտիները շատ մասամբ ես եմ հանձնում հաղթողին, գոտի, մեդալ եւ այլն։ Որովհետեւ այն հեղինակային գործ է, դրա համար հեղինակն է հանձնում։ Այդ գոտին շատ գեղեցիկ գոտ էր, հատուկ խաղ պիտի լիներ, Դանդը Դրագոն Վիլսոն կա, հայտի դերասան, ամերիկացի դերասան, ինքը 10 անգամ աշխարհի չեմպիոն եղել եւ պիտի դրակայում ունենար մրցում։ Ինքը հաղթեց եւ այդ գոտին ես ինքս նվիրեցի օցի կաշվի վրա, ինքը արծաթ ոսկե ջուր արած ու արծաթ ոսկիով արած, շատ թանկարժեք գոտ էր դա, եւ զարմացան հաղորդավարները, նույնպես զարմացան, որ նրանք մոտավորապես 40 տարվա հաղորդավարներ են այդ սպորտի, ու զարմացան, որ կլաս ակտ անունը շեշտեցի, որ դա ամենահզոր անունն է գոտու մեջ, կլաս ակտ։ Դե դա արդեն հիմա ծրագրում ունենք։ Այո, այնտեղ վիդեոյի մեջ հենց ասում է, հիմա հերոսատուղը կհամոզվի, ընդհատվենք գովազդային կարճդադարով, դիտենք տեսանյութը եւ ապա վերադառնանք ստուդիա։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ Հաղթել դժվարին մարտում հրճակվել աշխարհի չեմպիոն եւ կրել միայն չեմպիոնի վայել չեմպիոների համար պատրաստվող գոտի։ Սա է ամենի բրոնզ քամարտիկի երազանքն ու նպատակը։ Ունենալ չեմպիոնի տիտղոս եւ չդառնալ ոսկեսոս գոտու տիրակալ, սրանք սպորտային աշխարհում անհամատեղելի երևույթներ են։ Իսկ բաղձալի գոտիների հեղինակ Արմեն Հակոբյանն է։ Ոչ թե ինձ աշխատանքից մեջ հետաքրքրեց գումարը սկզնականում, այլ հետաքրքրեց որ ես կարողանամ հաճույք պատճառեմ իմ սարքված որևէ մի բանով, որ զգամ ժողովուրդը, որ զգամ հանդիսատեսը կամ սպորտսմենը ուրախadas ստանալուց, իսկ ես դա տեսնելով ստանում եմ մեծ բավականություն։ Արմեն Հակոբյանը մասնագիտությամբ ոսկերիշ դիզայներ է, նրա աշխատանքները կրում են հոլիվուդյան աստղեր Մայքլ Դուգլասը, Արնոլդ Շվարցնեգերը, Շերը եւ այլոք։ Իր կոչումը սակայն նա համարում է գոտիներ պատրաստելը, հատկապես երբ հայ չեմպիոններն են դրան կրելու։ Ամեն գոտին իր ձևավորումով անկրկնելի է, դրանք համարակալվում են եւ վերջնական տեսք ստանում պատրաստող վարպետի անունը վրան գրելուց հետո միայն։ Սա իմ առաջին գոտին է, որը ես պատրաստել եմ աշխարհի kickboxing-ի համար, սրանից մոտավորապես 6.5-7 տարի առաջ սկսել եմ այդ գոտիով։ Այսօրերին Արմեն Հակոբյանը Հայաստանում է, նա փորձում է կյանքի կոչել Հայաստանում պրոֆեսիոնալ բրոնզ քամարտը զարգացնելու իր ծրագրերը։ Վարպետն ասում է, որ իր գլխավոր նպատակը Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող չեմպիոնի գոտին պատրաստելն է։ Առաջին անգամ Հայաստանում անցկացվում է պրոֆեսիոնալ բրոնզ քամարտ։ Հայ մարզասերները արդեն մի քանի տարի առիթ են ունենում ծափարել մեր մարզիկներին։ Գերմանիայի դրոշի տակ հանդես եկող Արթուր Աբրահամին, մեր արենակցին։ Ավստրալիայի դրոշի տակ հանդես եկող Վիկտոր Չինյանին։ Այսօր մենք ունենք այն հնարավորությունը, որ հայ մարզիկները հայոց երկրագունի ներքո պետք է պայքարեն արդեն պրոֆեսիոնալ բրոնզ քամարտի միջազգային ասոցիացիայի հաղթողի կոչման համար։ Քիչ հետո այստեղ ռինգ դուրս կգան 5 զույգ։ Հայաստան Ամերիկա Միացյալ Նահանգների մրցամարտը առաջինն է։ Սիրելի բարեկամներ, եկեք ծափարեն եւ այստեղ ռինգ հրավիրենք Արմեն Հակոբյանին, Հրաչ Ճարգարյանին եւ Հայկ Բաղդասարյանին։ Մարտի ողջ այս 1 տարի շարունակ միասին աշխատեցին եւ ահա արդյունքը։ Բարեկամներ, այս 1 տարվա ընթացքում ֆեդերացիան բավական մեծ աշխատանք կատարեց։ Հնարավոր չէ ասել, որ այս 3 մարդկանց ուժերի աշխատանքի արդյունքում է ծնվել այս ամենը։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com
մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors. Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Մենք վերադարձանք ստուդիա եւ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Արմեն Հակոբյանի հետ։ Արմեն Հակոբյանն այս հրաշ գոտիների դիզայներն է եւ պատրաստողը։ Պարոն Հակոբյան, վերը նշվեց մեր Նիկոլ Փաշինյանի նվիրված Թավշյա հեղափոխության նվիրված գոտու պատմությունը, բայց ես կուզեմ մի քիչ ավելի մանրամասն լսել եւ հեռուստադիտողին ներկայացնել, թե որտեղից առաջացավ իդեան, հենց հաղթանակը ձեզ բերեց սրան։ Ճիշտ ասած, էս իդեան առաջացավ այսպես. Ես ունեմ ընկեր Հակոբ Կրբոյանը Ֆրեզնոյից, ինքը ինձ զանգարեց, ասեց, որ այսպիսի մի նպատակ ունեմ, արդեն նոր էր սկսվել շարժումը։ Ես ասացի, շատ հիանալի նպատակ է, շատ լավ նպատակ է, եւ ես կողմ եմ դրան, եւ ես իրար հետ կարող ենք այդ մեր ասածը կարող ենք իրականացնել որպես իրականություն, ու մտածեցինք իրար հետ Հակոբ Կրբոյանի հետ, եւ եկանք մի մտքի, որ կարող ենք այսպեսի գեղեցիկ գոտիներ սարքենք, որը իմաստ ունի, իմաստավորված է։ Այսինքն, ի՞նչն է մեր երագույն դերոշը, անխոս։ Այստեղ գրված է Թավշյա հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյան։ Այդտեղ Նիկոլ Փաշինյանի նկարն է, հենց այդ իր լուկզակով այդ այո, պրոցեսի ժամանակ ազատագրված մեր զինանշանը։ Այսինքն, սա իմաստ ունի, իմաստավորված, սա կոչվում է Թավշյա հեղափոխության սիմվոլ։ Սիմվոլն է սա Թավշյա հեղափոխության։ 12 հատ պատրաստվեց Նիկոլ Փաշինյանի հետ մասնակցողներին, եւ մի հատ պատրաստվեց Նիկոլ Փաշինյանի համար, եւ մենք մի նպատակ ունենք Հակոբ Կրբոյանի հետ, ուզում ենք այս գոտիներից պատրաստենք երևի limited edition-ով 100 հատ։ Ահա։ Այսինքն նկատի ունեք, սերտիֆիկատ ունենալու համար, 4 համար 5 համարակալված 100 հատ պիտի լինի, եւ ուզում ենք այս գոտիների գումարները նվիրենք մեր Հայաստան, օգնենք մեր երեխաներին, որբ երեխաներին, այդտեղ իրենց նվերներ, ուտելիք եւ այլ, ուզում ենք մի խոսքով օգնած լինենք այդ վաճառված գումարից։ Այտենց մի նպատակ ունենք, մենք նորից հերոստատեսությամբ նորից, երբ որ պատրաստ լինի, արդեն որոշենք, արդեն պրոյեկտը, թե ինչպես պետք է իրականացնենք, արդեն տեղը կպահենք մենք մեր հերոստատեսուներին, որ ամեն մեկը արդեն ունենալով սա եւ կունենա Թավշյա հեղափոխության սիմվոլը իր տանը կամ իր օֆիսում, եւ ինքը օգնած կլինի մեր Հայաստանի որբ երեխաներին։ Բարեգործություն, բարեգործություն, արա։ Ամեն մեկը, ով ունեցավ, ինքը արդեն բարեգործա դառնում ինստինկտյան։ Գերազանց, գերազանց։ Մենք էլ դա կիրագործենք արդեն այդ մեր պլանավորումը։ Շատ լավ, շատ լավ։ Դե ինչ, ես ուզում եմ եւս մեկ հարց տալ, ամենա
տպավորիչը, ամենատպավորված դեպքը ձեր մեջ, որ տեղի է ունեցել գոտին հանձնելիս կամ հանդիպելուց որևէ աստղի, այսպես ասած, սպորտային աստղի, որն է, ինչ հիշարժան բան կպատմեք, մեզ շատ հետաքրքիր է լսել։ Ուրեմն, բազմաթիվ միշտ անակնկալ է լինում է իմ դեպքում, մի անգամ անակնկալ եղավ, ուրեմն դե այս գոտու հետևի մասում վելքրոյա կարվում։ Այո, այո։ Աշխարհի չեմպիոնատա, ես պետք է գոտին հանձնեմ, դե չեմպիոնը դարավ արդեն աշխարհի, բարձացել եմ ռինգ, հիմա ուզում եմ գոտին հետևի մասից ամրացնեմ, տեսնում եմ երկուսն էլ նույն մասնակարա, չի կպնում իրար, աստված ջան, ինչ անեմ, հեռուստատեսությամբ ուղիղ եթերում ցույց են տալիս դա, ստիպված հավանաբար ամբողջ աշխարհում, ահա ամբողջ աշխարհում paper view ցույց են տալիս այդ խաղը, ես էլ ինչ անեմ, ուրիշ ոչ մի ճար չունեմ, ասի լավ, ուրեմն գոտին ես պետք է բռնեմ իր հետից, ինքը որ գնաց իր հետից գնաց, ինքը ինձանից հաղթանդա մեր ցանը քաշել, ես գոտին ես բռնեցի հետից գեղեցիկ, եւ որ ինքը որ գնում էր, ես հետից գնում էի, հետո վերջում վերցեցի իբր թե անջատում եք երիս, վերցեցի, անջատեցի եւ տվեցիան ինքը այսպես պահեց գոտին, բայց ոչ մեկ չհասկացավ թե ինչ կատարվեց այդ պահին, բայց իմ համար է անակնկալ, մյուս անակնկալը որ աֆրիկացին շահեց Նորդ Ամերիկա, ինտերկոնտինենտալ գոտին, դե հետեւի մասում երբ որ անունազգանոց գրված, այնտեղ իմել հասես եկա, այո այո, ինձ իմել անում մի անձնավորություն, որ ես հայ եմ, ապրում եմ Աֆրիկայում, որ ազգանունը տեսա, ճիշտ ասած փշաքաղված եմ եւ այլ եւ այլ, ուրախ եմ եւ այլ եւ այլ եւ այլ, ու ինձ սկսեցին կապ հաստատել, այնտեղ Skype-ով խոսեցինք իր հետ, ուրեմն ինքը ուներ ոսկերչական բիզնես Աֆրիկայում, ասեց 4 ընտանիք ենք այստեղ, ես եմ 4 ընտանիքին բերել, իմ հարազատներն են եւ հաղթողը իմ աշխատողի եղբայրն է, այնտեղ խնջուկի ենք հավաքված, ինձ պատմեց, որ գոտին բերեց, տեսա հայ ազգանունը զարմացա, ոնց հայ գոտի, ու տենց մենք մինչև հիմա կապի մեջ ենք իրար հետ, մինչև հիմա խոսակցության մեջ ենք, մինչև հիմա եւ բիզնես էլ ենք անում իրար հետ, ինքը դեռ Աֆրիկայից քարա ինձ ուղարկում եւ այլ եւ այլ, մի խոսքով դա երկրորդն է եւ շատ է տենց անակնկալներ ալինում, շատ ընդհանրապես սպորտում, ընդհանրապես սպորտում։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ը դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Ձեր խոսքը, ձեր ուղերձը ուղղելու մեր հայրենակիցներին, ինչ կմաղթեք, ինչ կասեք։ Ես ունեմ իմ
ուղերձի թեզը եւ իմ հայ ժողովրդին ես շատ եմ սիրում, ասեմ ձեզ։ Եվ իմ հայ ժողովրդին միշտ ցանկանում եմ թող առողջ լինեն իրենք, թող բոլորի գործերը հաջող լինի եւ թող լինեն միասնական։ Ես իմ աշխատանքի մեջ եմ դա զգացել, որ միասնությունը բերում է ամեն ինչ։ Եվ ընտանիքում, եւ ընկերության մեջ, եւ ամենտեղ, որտեղ եղավ միասնություն, որտեղ եղավ մեկ բռունցք, որտեղ մեկ ուժ է, հաղթող ենք դուրս գալու մենք։ Հավաքական ուժը ամենակարևորն է։ Եվ մի խնդրանք էլ ունեմ, որ եթե որևէ մեկը որևէ մեկին չի կարողանում օգնի, գոնե թող չխանգարի, դա օգնություն է մեծ։ Ես դա միշտ ասել եմ եւ ասում եմ։ Ես օգնում եմ մեր բրոնսկամարտիկներին, բայց որ տեսնում եմ, չեմ կարողանալ օգնել, չեմ խանգարում իրենց։ Դա նույնպես օգնություն է։ Եթե շատ չարանում ենք, ուզում ենք խանգարել որևէ մեկին, հիշենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք։ Այո։ Ոչ միայն քրիստոնյա անհատներ ենք, այլ ազգովի քրիստոնյա։ Հիշենք, որ մենք եթե մեկին մի վատ բան անենք, դա նորից վերադառնալու ամեզ հետ։ Անխոս։ Շնորհակալություն անչափ այս գեղեցիկ բովանդակալից զրույցի համար, շնորհակալություն զարդարելու համար մեր տաղավարը այս ամբողջ ոսկով ու այս գեղեցիկ անհատական աշխատանքներով, որոնք օրիգինալ են ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն ձեր ներկայության համար եւ իմ խորին շնորհակալությունը հրավերս ընդունելու ու ներկայանալու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Շնորհակալ եմ մեր հայ ազգից։ Ես սիրում եմ բոլորիդ։ Աստված բոլորիդ հետ։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտող, ավարտվեց այսօրվա հայ շոուն։ Մենք զրուցում ենք պարոն Արմեն Հակոբյանի հետ, որը այս հրաշք գոտիների հեղինակն է։ Նա հայտնի է ամբողջ աշխարհում որպես համաշխարային բրոնզկամարտի ֆեդերացիայի հաղթական գոտիների հեղինակ, դիզայներ եւ ընդհանրապես կատարող։ Մնացեք մեզ հետ։